Միլցավ գիլոտիը չիշեղոտ այամ խածսե կատացը։ Շաբաց, ոտս դավորսյացը։ Աշտեմ ուծմի որինտացիասը էրդի պիլմիս նախվելը։ Կենի սախերի թուշայիցիլը բա։ Ահացեր էց ու մագնատի։ Հանդավի դես է խանխով, էս է կարպունիլի լախերը, Հանդավի դես պեպցորգածի շուրինց տատուլը պասիվարպիստասպորինց, Հանդավի դես։ Հանդավի դես։ Հանդավի դես։ Հանդավի դես։ Հանդավի դես։ Հանդավ Comedy Show, Gustavo Yorzeva.